Հանուն հոր, եւ որդու եւ հոգուի սրբո, ամեն։ Գնացեք եւ աշխատեցեք ոչ թե կորստական կերակուրի համար, այլ այն կերակուրի, որ մնում է հավիտենական կյանքի։ Այսօրվա ավետարանական ընթերցվածքում հետեմյալն է մեզ պատմվում։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս հացը բազմացնում է եւ որից հետո անմիջապես ծովակով անցնում հաջորդ կողմը։ Ժողովուրդը փնտրում էր Քրիստոսին ամենուրեք, երբ գտնում են, ասում են, Տեր, երբ եկար աստեղ, որտեղ Քրիստոս գիշերով ծովի վրայով անցել է եւ դա հայտնի չէր մարդկանց։ Գտան Քրիստոսին եւ Քրիստոս ասաց. Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ հրաշքներ տեսակ, այլ նրա համար, որ կերակ այն հացից եւ կշտացար։ Գնացեք ուրեմն աշխատեցեք ոչ թե կորստյան ենթակա կերակրի համար, այլ այն կերակուրի, որ մնում է հավիտենական կյանքում։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս մեզ պատգամում է, որ աշխատենք ճշմարիտ կերակուրի համար, հոգևոր կերակրի համար, որտեղ մարմնավոր կերակուրը կորստական է։ Իրապես, եթե քննենք մեր կյանքում, կտեսնենք, որ երբ հաց ենք ճաշակում, մեզ ամենաշատը կարող է մի ժամ, մի քանի ժամ պահպանել և ապահով պահել այդ հացը։ Մի քանի ժամվա համար է, նրանց հետո կրկին քաղցում ենք։ Եվ մարմնավոր կերակուրը միայն մարմնի համար է օգտակար։ Երբ մարմինը այս աշխարից հեռանում է և գնում, հոգին մնում է դատարկ մարմնավոր կերակրից և հավիտենական կյանք որևէ կերպ մարմնավոր կերակուրը չի կարող մեզ փոխադրել։ Հրյաները փնտրում էին Քրիստոսին, որպեսզի իրենց մշտապես անաշխատ հաց տա, առանց աշխատելու, առանց չարչարվելու ուտեն։ Բայց Քրիստոս հանդիմանեց նրանց և ասաց. «Գնացեք աշխատեցեք այն կերակուրի համար, որ մնում է հավիտենական կյանքում»։ Անաշխատ հաց ուտելու հնարավորություն ուներ միայն մեր նախահայր Ադամը, որովհետև նրան տրվեց դրախտը իր բոլոր ծառերով, իր պտուղներով, և Ադամը պետք է ուտեր և վայելեր դրախտի սքանչելի պտուղներն ու դրախտի սքանչելի վայելքը։ Բայց ցավոք սրտի մեր նախահայր Ադամը շատ կարճ ապրեց դրախտում և վտարվեց։ Իսկ մեզ ադամորդիներիս պատվեր է տրվել, որ մեր երեսի քրտինքով հաց ուտենք։ Ուստի անաշխատ հաց այս աշխարում չենք կարող ուտել, որովհետև ավետարանն ասում է, ով չի աշխատում, թող հացել չուտի։ Բայց դա մարմնավոր կերակրի համար է ասում Տերը։ Մեզ Տերը ավելի բարձր, սքանչելի, հոգևոր կերակրի համար է նախապատրաստում։ Հոգևոր կերակուրը հագեցնում է մեր հոգին, լցնում է մեր սիրտը, զովացնում է մեր միտքը աստվածային զորությամբ։ Որտև եթե մարմնավոր կերակուրը մենք ճաշակելով կրկին քաղցում ենք, ապա հոգևոր կերակուրը մեզ լցնում է ամբողջապես, մեր հոգու բոլոր անկյունները ու խորքերը լցնում հոգևոր կերակուրը։ Իսկ ո՞րն է հոգևոր կերակուրը։ Նախ քրիստոնյական ճշմարիտ հավատքն է, որ հոգու սնունդ է համարվում։ Այնուհետև տիրոջ վարդապետությունը, քաղցր խոսքերը, ավետարանի քարոզը, որ զմայլեցնում է մեր միտք, և ամենաճշմարիտ կերակուրը դա Քրիստոսի մարմինն ու արյունն է, կենաց հացը, որ երկնքից է իջած, որ այսօր պատարակվում է Սուրբ Սեղանի վրա։ Սա է ճշմարիտ կերակուրը, որ բաշխվում է մարդկանց մեջ և միավորում է բոլորին ի Քրիստոս Հիսուս։ Որտև Սուրբ հաղորդությունը, երբ դրվում է արժանավորների մեջ, աստվածային մի մասունք է,
Աստված է, որ իջնում և բնակվում է մեր մեջ։ Մեզ մարմնավորներից դարձնում է Աստվածային։ Ոչ թե Սուրբ հաղորդությունն է, Աստված է փոխակերպում մեր մարմնի մեջ, այլ մենք ենք փոխակերպվում Աստվածային մարմնի մեջ, որտեղ Քրիստոսի մարմինն ու արյունը անապական, սուրբ, անփոփոխ կերակուր են։ Արարչագործվելով, սրբագործվելով, պատարագի ժամանակ այս սուրբ կերակուրը հացն ու գինին դրվում է մեր մեջ, և իր Աստվածային զորությամբ մեր մարդկային բնությունը կամաց-կամաց աստվածացնում է, և կարծես դառնում է Աստված աստվածացածների մեջ դրված, և դա մի գեղեցիկ թթխմոր է, որ դրվում է մեր մտքի, մեր սրտի, մեր հոգու և մարմնի մեջ, և խմորում է մեր ողջ էությունը, և դարձնում Աստվածային։ Հա, այս կերակուրի մասին է մեր Տերը Հիսուս Քրիստոս խոսում։ Եվ այսպես խոսում էր հարյաներ ասացին. «Մեզ Մոսես անապատում հաց տվեց ուտելու, մանանան իջեցրեց երկնքից, դու ինչ կասես»։ Քրիստոս ասաց. «Մոսեսը ձեզ մանանան չտվեց, իմ հայրն է, որ մանանան տվեց ձեզ, և այսօր ճշմարիտ կերակուրը մշտապես տալիս է»։ Չհասկացան հրեաները, որ Մոսեսը չէր կարող երկնքից հաց իջեցնել, եթե Աստված չուղարկեր այդ հացը։ Քրիստոս ուզում է ասել, որ իմ հայրն է այդ հացը տվել Մոսեսի միջոցով, բայց ես եմ կենաց հացը, մանանան կենան հրեաները ու մեռան, այն հացը, այն կենաց հացը, որ ես եմ տալիս, ով ճաշակի, չի մեռնի հավիտյան։ Տեր ուզում էր ցույց տալ, որ Մոսեսի մանանան, որ տրվեց հրեաներին, այլ բան չէ, եթե նախ օրինակը իր մարմնի և արյան, որտև ինչպես մանանան երկնքից էր իջնում, այնպես էլ Քրիստոս երկնքից է իջել։ Ինչպես մանանան լցրեցին ոսկե սափորի մեջ և անապական ու անփութ մնաց, այնպես էլ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մարմինն ու արյունը անապական են և հավիտենական կյանքի կերակուր են։ Ուրեմն Տերը այսօր մեզ հրավիրում է ճշմարիտ կերակուրը ճաշակելու իր մարմինն ու արյունը։ Այս կենաց հացը պետք է ուտեր կենաց պտղից, կենաց ծառից, կենաց ծառից կենաց պտուղը, պետք է ուտեր Ադամը, մեր նախահայրը, բայց ցավոք սրտի չկարողացավ անմահանալ, երբ ճաշակեց բարու և չարի գիտության ծառի պտղից, փակվեց կենաց ծառի ճանապարը, որպեսզի Ադամը չճաշակի և անմահ մեղավոր չլինի։ Բայց մեր Տեր այսօր մի նոր կենաց ծառ է հաստատել երկրի վրա, իր սուրբ խաչը, որից կախված է կենաց պտուղը, մեր Տեր է Հիսուս Քրիստոս։ Եվ այսօր ով փափագում է, ով արժանավոր է, ով փնտրում է Տիրոջը մաքրվելով ամեն տեսակի մեղքերից և հավատում է, որ սա է կենաց հացը, ճաշակում է այն և ունենում է հավիտենական կյանք, որտև ով հավատում է Քրիստոսին, Տերը նրան խոստանում է հավիտենական հանդերցյալ երանությունները, որ մատքու միտքը չընկավ, սիրտը չճաշակեց, ականջները չլսեցին, աչքերը չտեսան։ Այդ բոլորը պատրաստեց Տերը իր սիրելիների համար, բայց Քրիստոս դրա համար իր կյանքը զոհաբերեց խաչի մահվան, և մենք էլ պարտավոր ենք զոհաբերվելու հանուն Քրիստոսի, որպեսզի արժանանանք այս կենաց հացի։ Ուրեմն մշտապես փափագենք Քրիստոսի կենաց հացը ճաշակել, որ երկնքից է իջած, և մենք կարծես կվերանանք այս աշխարից, որևէ բանի կարիք չենք ունեն այլևս։ Կմտնենք իրական կատարյալ խաղաղության մեջ, և կհասկանանք, թե որքան ունայն ու դատարկ է մեր կյանքը իր ունայն ձգտումներով ու փափակներով։ Միակ ձգտումը Քրիստոսի մեր սրտերի մեջ ունենալն է։ Ուրեմն, փափագենք Տիրոջը, և Տերը կբնակվի մեր մեջ։